Մենք գիտենք, որ վարչապետը աչքի է ընկնում նրանով, որ ինքը բաց է հասարակության առաջ եւ ժողովրդին ասում է ամեն ինչ։ Օրինակ Պուտինի հետ եթե 4 րոպե հանդիպում են, ապա 4 շաբաթ դրա մասին խոսում են։ Ալիևի հետ ընդամենը մի րոպե քայլելով զրուցել էին, բայց Ալիևի հետ հանդիպման հետ կապված այնքան ասվեց Հայաստանում, որ զարմանում ես, թե ո՞նց են հասցրել 1 րոպեում ընել ճամփի վրա այդքան բան պարզել։ Արդեն ինձ է եղել, որ օրինակ Ալիևի նկատմամբ բարեխոսությունները եւ ընդհանրապես Արցախը ներկայացնողը, տենց ասենք, այն նախագահները, որոնք Հայաստանում 20 տարի իշխանավորել են, նրանց հասցեին ասացները, տեսեք, ինչքան հակադիր են, որ արդեն Ալիևը Իսլամական պետությունների կոնֆերանսում այլևս վարկաբեկելու համար Արցախյան շարժումը, Արցախը որպես այդպիսին, մեր ազատամարտը ոչ թե ինչ որ բաներ է ասում, այլ ցիտում է Հայաստանի վարչապետին։ Թե ինչքան վատն են Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, ինչքան վատն են եղել նրանք Հայաստանի համար, եւ հերիք չէ նույն բանը կրկնվում է նաեւ Արցախում որոշ մարդկանց կողմից կախված Արցախի նախագահի վերաբերյալ։ Իսկ հանկարծ Բոլտերը, Ջո Բոլտերը գալիս է Հայաստան, ժամ ու կես ունենում է առանձնազրույց, շատ կարևոր է այդ առանձնազրույցը, եւ այդ առանձնազրույցի հետ կապված որևէ խոսք բառ անգամ հայկական կողմը չի ասել, հատկապես պարոն վարչապետի պաշտոնակատարը։ Շատ հետաքրքիր է, որ երբ որ Բոլտոնի ասացների հետ կապված վարչապետի պաշտոնակատարին հարց են ուղղում, նա ասում է, որ նա ներկայացնում է Միացյալ Նահանգների տեսակետը, ներկայացնում է Ջոն Բոլտոնի տեսակետը, նա չի կարող ներկայացնել Հայաստանի տեսակետը եւ Հայաստանի վարչապետի տեսակետը։ Այո, միանգամայն ճշմարտացի է, բայց ինքը չի ասում։ Ինքը համաձայն է Բոլտոնի հետ, դե համաձայն չի։ Բոլտոնի ասացները համապատասխանում են իրականությանը, թե չեն համապատասխանում։ Եվ ընդհանրապես ո՞րն է այդ հարցերի նկատմամբ Հայաստանի դիրքորոշում։ Ահա սա է ամենամտահոգիչը։ Տեսեք ֆորմատը, որով ինքը հրավիրեց միաժամանակ անվտանգության խորհրդի քարտուղար, արտգործնախարարություն, պաշտպանության նախարար, պաշտպանության նախարար։ Սեղանի շուրջ 3-ը նստած, ես չեմ հասկանում, այսինքն այդ ի՞նչ ֆորմատ է։ Ընդ որում նույն կերպ հանդիպում է ունեցել փորձագետների հետ Ջոն Բոլտոնը, նույնքան մարդ նստած են եղել սեղաններին, այսինքն պարզ հասկացվում է մի բան, որ այդ մարդիկ Հայաստանում որևէ դերակատարություն չունեն։ Ինքը ժամ ու կես խոսացել է ուրեմն վարչապետի պաշտոնակատարի հետ, իսկ այս մարդկանց հավաքել է կարծեք փորձագետներ, որտեղ փորձագետների հետ արել է նույն ֆորմատով, Հայաստանից ինչ-որ փորձագետների հետ հանդիպում է ունեցել, ես կարծում եմ նույն հարցերն են քննարկել։ Դրանից հետո նայնով անվտանգության խորհրդի քարտուղարի հարցազրույցը Ազատություն ռադիոկայանին տրված, ինչի մասին է խոսում։ Գիտեք, նախ ես զարմանում եմ իսկապես, կամ իրանք այդ խոսակցությունից չեն հասկացել խոսքը ինչի մասին է, կամ եթե հասկացել են, ինքը հասարակությանն ասում է բաներ, որոնք որևէ կապ չունեն, ասում է հայ-ամերիկյան հարաբերությունները այս հանդիպում բարձրացան նոր մակարդակի։ Ոնոք ասեք, եթե տղա աղջիկ իրար սիրում են, նոր մակարդակը երբ որ նշանվում է, հաջորդ մակարդակը երբ որ ամուսնանում է, երրորդ մակարդակը արդեն միասին երեխա են ունենում։ Հիմա ուզում եմ հասկանամ, իրանք իրար սեր խոստովանեցի, նշանվեցի, ամուսնացան, թե արդեն երեխա են ունեցել։ Որտեվ նոր մակարդակ, այսինքն ի՞նչ հարցեր են քննարկել, այդ հարցերում ընդհանուր եզրակացության են եկել, որ ինչ-որ մակարդակի են բարձրացել մեր հարաբերությունները։ Ասում է, դե քննարկեցինք այս Ղարաբաղյան հիմնախնդիրը, եւ գտնում ենք, որ այո, Արցախը ինչ-որ պահից լուծման փուլում, խնդրի լուծման փուլում պետք է մասնակցի ուրեմն այդ բանակցությունների։ Հասկանում ենք ինչի ասում։ Դու հասկանում ես, չէ՞, լուծման փուլ արդեն ինչ որ համանախագահներ, Հայաստան, Ադրբեջան եկել են լուծման փուլի վրա եւ Ղարաբաղի մտի ներգրավեն, Ղարաբաղը Արցախի այդ ժամանակ ոչ կարող է հանկարծ հակադրվել ինչ որ լուծման։ Եվ այդ լուծումը պետք է ընդունելի լինի բոլոր կողմերի համար։ Եվ Ռոբերտ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը, Արցախյան հարցում շատ հրաշալի քաղաքական գիծ են տարել։ Կապ չունի սեղանին ինչ թղթեր են եղել բանակցությունների, քանի որ երկուսի ժամանակ էլ աշխատել է, աշխատել եմ նաև Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ որպես ընդդիմադիր խմբակցության ղեկավար, շատ լավ գիտեմ երեքի դիրքորոշումն է։ Ուզում ասել, որ եթե որևէ մեկը փորձում է մեղադրել նախկին իշխանություններին
իդեմս Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի, որ Արցախյան հարցում որևէ սխալ բան են արել, նշանակում իրենք ընդհանրապես չգիտեն ինչ բան է բանակցություն, ինչ է նշանակում բանակցել։ Հիմա շատ կարևոր է, որ պարոն Փաշինյանը կարողանա ընդհակառակ է գիծը շարունակել եւ իր իշխանության տարիներին չկորցնի ոչինչ, ինչպես չկորցրեց ոչ Ռոբերտ Քոչյանը, ոչ Սերժ Սարգսյանը։ Եկեք մեր բաները ժողովրդի վրա չպարտադրենք, հա, որ մենք նրանք չէին անում այն, ինչ ուզում է ժողովուրդը, մենք անում ենք, այսինքն վաղը եթե հողերը անձնեք, նշանակում է ժողովուրդը ցանկանում, որ հող անձնի։ Բոլտոնի հետ եթե ինչ-որ բաներ եք քննարկել Պարսկաստանի ու Ռուսաստանի հետ կապված, ինչ կապ ունի թե ժողովուրդը, դե բաց տեքստով ասեք ինչ եք քննարկել, թե հղում եք անելու, որ բանակցությունները գաղտնի են, դե հասկանալի է, մասնել կա, բայց ընդհանուր գծերով կարելի էր ասել։ Ես կարծում եմ Ռուսաստանի եւ Պարսկաստանի հետ ինչ-որ հարց կա, որի հետ պայմանավորվել են, եւ դրա համար Բոլտոնին շատ պետք է, որ Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը այս ընտրություններում հաղթի։ Հարաբաղյան խնդրում ամերիկացի փորձագետները կամ ամերիկյան իշխանությունները այնքան տխմար չեն, որ չհասկանան, որ այդ հարցը այս փուլում եւ մոտակա 20 տարիներում որևէ լուծում չունի, կոնսենսուսը պետք է մնա, ստատուս քվոն պետք է մնա։ Ո՞վ դա չի հասկանում, դա հասկանում են թե ռուսները, թե ադրբեջանցիք, թե հայերը, թե Մոսկվան, թե Թեհրանը, թե Պեկինը, թե Բրյուսելը։ Որտեւ Ղարաբաղյան թնջուկի լուծումը փոխում է ընդհանրապես տարածաշրջանում ամեն ինչ եւ ուժերի բալանսի, ընդ որում որոգությամբ ոչ մեկը չի կարող այսօր ասել։ Այնպես որ ես կարծում եմ այդ Ղարաբաղյան թեմայի արծարծումը Բոլտոնի կողմից, Ջոնի, շատ ավելի ապակողմնորոշելու խնդիր կար։ Չի կարելի, լուրջ մոտեցում չկա Հայաստանում արտաքին քաղաքական խնդիրներին։ Եվ սա ես ուզում եմ պարոն Փաշինյանը իմանա։ Եվ այն խորհրդատուները, պատկերացրեք, այն օրը ինձ մեկը Փաշինյանական, որ ասում է, որ շաբաթը առնվազն 3 անգամ հանդիպում է Փաշինյանի հետ, ինձ ասում է, լավ, այս մարտի 1-ը ախր շատ եք բան անում էլի, ասում է, դե ինչ, պարոն Սագուլյան, պարոն Փաշինյանը հայտարարել է, որ իր կյանքի իմաստը մարտի 1-ի բացահայտումն է։ Ասեմ, լսի, դու հասկանում ես, այդ մարդը արդեն հայտարարեց, որ մարտի 1-ը բացահայտված է, այսինքն իր կյանքը այլևս իմաստ չունի Նիկոլ Փաշինյանը։ Բա ասում է, դու ես ասում, այդ մարդը կյանքի իմաստը մարտի 1-ի բացահայտումն է, ինքն էլ հայտարարում է, որ բացահայտված է, ուրեմն իր կյանքի իմաստը այլևս չկա։ Վերջ, լուծվեց այդ մարդը, ես ի՞նչ հայտարարություններ են, ես ի՞նչ արտահայտություն, պարոն Փաշինյան, այդ մարդիկ ձեզ խորհուրդներ են տալի, մի լսեք դրանց խորհուրդներ, կամ այդ զենքի ձեռքբերման հետ կապված, մենք որևէ մեկի մրցակցություն չունենք զենք ձեռք բերելու առումով, մենք չենք ուզում մտնել մրցակցային այդ դաշտը, հա, Ադրբեջանի, Իսրայելից, ավելի քան Ռուսաստանից է ձեռք բերելու զենք, ձեռք է բերում Միացյալ Նահանգներից, Թուրքիայից, բայց մերը պատահական չի, որ Ռուսաստանից, նշանակում ինչ-որ հարց կա։ Դու պարոն Բոլտոնը բացատրի, ասում Բոլտոնի քարտուղարը չեմ, եւ կամ էլ պարոն Փաշինյանը, որտեւ ինքն է իր այդ թեմաներով խոսացել, թող ասի, թե ինչ են քննարկել։ Ինչ վտանգավոր բան կա։ Շատ վտանգավոր, դա կնշանակի տարածաշրջանում ընդհանրապես Հայաստանին զրկել որևէ մեկի աջակցության հնարավորությունից։ Այդ թվում եւ Ռուսաստանի եւ Թեհրանի, Պարսկաստանի։ Ամբողջ հա մարդ կուսակցությունն եկավ, քվեարկեց, երկու հոգի հայերապական դաշնակցությունից չի եկել, մեղադրում են, սարքել են, այ ձեր հոգու օրբան։ Ձեզ ասում էին, կոնկրետ ես մի մոռացեք, Անժելա ջան, կոմոտ այդ օրերին տասնակ ամենուր մամլո ասուլիս եմ արել այդ օրերին, երբ որ ասում էի պարոն Փաշինյան, մայիսի 1-ից մինչև 8-ը ամեն օր ելույթ եմ ունեցել, գնացեք հուշագրի ստորագրման, վաղը խնդիր եք ունենալու, հուշագրում մեկիկ-մեկիկ նստեք, գրեք բոլոր կետերը ինչ անելու եք, վերջում էլ երբեք գնալու ընտրությունների։ Որ այսօրվա այս բաները, այն ժամանակ բոլորը դու դա, հիմա բնական է, չէ՞, որ այդ կուսակցությունները հակադրվելու է, որտեղ դուք արդեն հապշտապ հասկանալով, որ ձմերը դուրս բերելուց հետո դուք այլևս ձայն չեք ունենալու, որտեղ ժողովուրդը կտեսնի, որ բացի խոսալուց ռեալ գործ չեք անում կյանքում, էֆորիան հա մինչև 1 տարի կարող էր տևել, հապշտապ գնում եք ընտրությունների, հա մարդ կուսակցությանը 31 անդամով բերում եք, այդ մյուսներին բերում եք, դա հիմա երկու հոգի կարող է հիվանդ են եղել այդ մարդի, արդեն ամբողջ մամուլը ուղղել են հայերապետական դաշնակցության դեմ։ Լավ, ոնց կարելի է, այն ձեր ասած օլիգարխներն էլ ձեզ ձայն տվեցին, էլի են տալու, տեսնեմ այդ գրասենյակները, եթե օլիգարխները ձեզ փող չեն տալու, կամ դուք կոռուպցիայի մեջ չեք լինելու, ոնց եք այդքան գրասենյակ բացելու։